Ողջույն, նախագահ Սարգսյանը խոստանում է 23 տարվա մեջ 5 ու 7 անգամ մեծացնել Հայաստանի տնտեսությունը, նրան նախորդ փորձը տարեկան 7% տնտեսական աճը ձախողվեց. Հայաստանում բացվել է արևային վահանակներ արտադրող առաջին գործարանը, գործարանի հիմնման համար Profpanel ընկերությունը ներդրել է մոտ 2 միլիոն դոլար. Solaron ապրանքանիշով հանդես եկող ընկերության արտադրական հզորությունը կազմում է տարեկան 10 մեգավատ, այս մարտին Աբու Դաբիում տեղի Ocean Holding ընկերության հետ ստորագրվեց հուշագիրը, որի Հայաստանի արևային էներգետիկայի ոլորտում կներդրվի 100 միլիոն դոլար եւ կկառուցվեն շուրջ 100-ից 120 մեգավատ հզորության կայաններ, որոնցից 55 մեգավատ հզորության առաջին կայանը նախատեսում է շահագործման հանձնել հաջորդ տարի։ Այս տարվա մեջ 3-րդ անգամն է, ինչ կենտրոնական բանկը ամփոփող է թողնում վերաֆինանսավորման տոկոսադրույքը, ունիսի 27-ին սահմանելով այն 6%, նույն որոշումը գլխավոր դրամատունը կայացրել էր այս մարտին եւ մայիսին, սա տոկոսադրույքն է, որով կենտրոնական բանկը պարտքով փող է տալիս, վարկավորում է բանկերին եւ այլ ֆինանսական կառույցներին, որոնք էլ հետո ավելացնելով իրենց տոկոսադրույքը վարկավորում են հաճախորդներին։ Վերաֆինանսավորման տոկոսադրույքը վերջին անգամ 6% էր 2010 թվականի փետրվարին։ Կենտրոնական բանկը ներկայում քննարկում է նախորդ օրերին կարկուտից տուժած գյուղացների վարկերի տոկոսադրույքները առժամանակ սարեցնելու հարցը, իսկ տարածքային կառավարման և զարգացման նախարարությունն էլ դիտարկում է նշված գյուղացիներին հողահարկից և ջրի վճարից առժամանակ ազատելու տարբերակը, հայտնել է գյուղնախարար Իգնատի Առաքելյանը։ Եվրամիության GSP Plus համակարգի շնորհիվ Հայաստանից դեպի միության շուկաներ արտահանմամբ զբաղողները անցած տարի խնայել են գրեթե 9 միլիոն եվրո, այդ համակարգից Հայաստանը օգտվում է 2009 թվականից եւ այն արտոնություններ է տալիս Եվրամիության շուկա արտահանմամբ զբաղվող հայաստանցի գործարարներին։ 2016 թվականին Եվրամիություն հայաստանյան արտահանման գրեթե 40%, այսինքն շուրջ կեսը իրականացվել է այս համակարգի միջոցով։ Իշխանություններն ասում են, որ կարող են շարունակական տնտեսական աճ ապահովել գրեթե 4-րդ դար։ Երեկ կառավարությունում այս մասին կրկին խոսեց նախագահ Սարգսյանը։ Երեկ կառավարության նիստում նախագահ Սարգսյանը վերահաստատեց երկրի զարգացման իշխանության տեսլականը, մինչև 2040 թվականը տարեկան մինչև 5% տնտեսական աճ, արդյունքում 60 միլիարդ դոլարանոց տնտեսություն, 4 միլիոն բնակչություն եւ աղքատության քառապատիկ կրճատում, հասցնելով այն ընդհանուր բնակչության 7%-ի։ Մենք միասին սահմանել ենք մի շարք կարևոր թիրախներ, որոնք արտացոլվել են կառավարության արդեն հաստատված ծրագրում։ Պետք է լինենք պահանջկոտ եւ չբավարարվենք ձեր գերացում։ Հակառակ պարագայում հեռուն չեն գնա։ Որքանով են այս թվերը հավատներ շնչում հանրությանն ու գործարար միջավայրին, 4 տարի առաջ նախագահ Սարգսյանի պահանջներն ավելի բարձր էին։ Հայաստանի Հանրապետության այն կառավարությունը, որ տարվա արդյունքներով դա վերաբերում է 13 թվականին, 14-ին, 15-ին, 16-ին, 17-ին, չապահովի 7% տնտեսական աճ, այդ կառավարությունը պետք է հրաժարական տա։ Նախագահ Սարգսյանի խոսքերից հետո երկրորդ կառավարությունն է փոխվել, սակայն տարեկան 7% տնտեսական աճը այդպես էլ իրականություն չդարձավ։ Ըստ ազգային վիճակագրական ծառայության 2013-16 թվականների ընթացքում տարեկան միջին աճը կազմել է ընդամենը 2.5%, թե ինչպես պետք է իրականացվի Կարեն Կարապետյանի կառավարության ծրագիրը, Սերժ Սարգսյանը երեկ առանձնացրեց թափանցիկությունը։ Թափանցիկության հիմնական նպատակն է կոռուպցիայի եւ հողանավորության վերացումը։ Կոռուպցիայի դեմ պայքարից նախագահ Սարգսյանը նոր չէ խոսում։ Գրեթե 5 տարի առաջ 2012-ի սեպտեմբերին այդ ժամանակվա վարչապետ Տիգրան Սարգսյանի կառավարության հետ խորհրդակցության ժամանակ հայտարարեց. Նախ ես ցանկանում եմ, որպեսզի եւ ազգային անվտանգության ծառայությունը եւ դատախազությունը այս խնդիրներով լրջորեն զբաղվեն։ Շատ լրջորեն։ Բայց էլի չգնանք, ասենք, այս մեկը 1.5 միլիոն գողացավ դրամ, այս մեկը 2 միլիոն գողացավ։ Գլխից պետք է բռնենք մեծերին։
Transparency International միջազգային հեղինակավոր կազմակերպության տվյալներով, եթե 2012-ին կոռուպցիայի ընկալման համաթվով 174 երկրների շարքում Հայաստանը 105-րդ տեղում էր, ապա 2016-ին 176 երկրների մեջ 113-րդն էր։ Կա մի սահման, որից վերև չի բարձրանում, այսինքն ինչ-որ մարդիկ կան, որոնք կարելի է պատժել, բայց ինչ-որ սահման կա, որտեղ վերև չի կարելի բարձրանալ։ Դա նշանակում է, որ ապահոված են իրենց, չգիտեմ, բիզնեսը, որ ասեցիր, նրա բիզնեսն ու քաղաքականությունը ընդհանրապես հերթաճված է Հայաստանում, բոլոր բիզնեսմենները քաղաքականության մեջ են, շատ քիչ բիզնեսի մարդիկ կան, որոնք քաղաքականության մեջ չեն, բայց հիմնականում, չգիտեմ, ասենք բոլոր մենաշնորները, որ սկսում ես ուսումնասիրել, նրանք մարդիկ են, որոնք խորհրդարանում են, որոնք իշխող կուսակցության անդամներ են, պատահական մարդ Հայաստանում բիզնես չի կարողանել։ Մեր հյուրն է Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանը։ Պարոն Ղազարյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք պատասխանելու մեր հարցերին։ Նախ կառավարության ծրագրի մասին, իշխանությունների ծրագրերի մասին, մինչև 2040 թվականը տարեկան միջին ապահովել 5% տնտեսական աճ, այս հեռահար պլանավորումը ձեզ մի փոքր խորհրդային, այսպես ասենք, պիտի լետկաները չեն հիշեցնում, ինչպես կարող ենք մենք նման հեռահար պլանավորում իրականացնել, չէ՞ որ Հայաստանից դուրս միջազգային տնտեսական զարգացումները մեղմ ասած մեր վերահսկողության կանխատեսման ներքո չեն կարող ընկնել եւ ինչպես կարող ենք մենք նման հեռահար պլանավորում իրականացնել։ Ու չեն հիշեցնում, բայց պլանային տնտեսության մեջ դրական շատ բաներ կար, որից մեկը հեռահար պլանավորումն էր։ Եթե մենք չենք դիտարկում մեր հասարակության տնտեսության պետության զարգացումները 20-30 տարի, այլ գնում ենք պրագմատիկ 1-2 տարով, ապա մենք չենք կարող նորմալ զարգացման հիմքեր ստեղծել։ Դա շատ ճիշտ է, որ մենք հեռահար նշաձողեր ենք վերցնում։ Որքանով է իրատեսական տարեկան առնվազն 5% տնտեսական աճը, կառավարության հնգամյաց ծրագրումել է այդ թիվը ֆիքսված, ոչ միայն 2040 թվականի հետ կապված, եթե հաշվի առնենք, որ այս տարի կառավարությունը պետ բյուջեով նախատեսել էր 3.2% տնտեսական աճ, մինչև նախագահի հայտնի հայտարարությունը համաշխարհային բանկի վերջի զեկույցը ավելի քիչ տնտեսական աճը խոստանում Հայաստանին 2.7%։ Այս թվերը կային եւ հանկարծ նախագահը պահանջում է, գիտեք, տարեկան 5% տնտեսական աճ, որքանով է իրատեսական այս աճը։ Ես շատ ուրախ եմ, որ նախագահը պահանջում է 5% եւ ընդհանրապես պետք է ձգտել հասնել 7-9-10, որտեղ եթե մենք չունենք 5-ից եւ բարձր հնայի աճ, ապա մենք կենսամակարդակի վրա ազդեցություն չենք ունենում, մենք չենք կարողանում նվազեցնել աղքատության գործող ունեցող շեմը, մենք չենք կարողանում ստեղծել մի վիճակ, երբ տնտեսությունը իրական զարգացման տեմպերի մեջ է մտնում։ 5-ից ցածր ցուցանիշները ուղղակի իրավիճակի պահում են, ինչ որ կա, մենք շատ թեթև վերարտադրություն ենք անում, եւ այն, ինչ որ մենք հավաքտում ենք դնել մրցունակ տնտեսություն տարածաշրջանում, դժվար է ձեռք բերել ավելի ցածր ցուցանիշներով։ Ինքը մի կողմից թվում է իրատեսական չէ, որտեղ դուք ասացիք համաշխարհային բանկի դիտարկները, որը տարածաշրջանի հետ է համադրում, տալիս է, որ մոտակա 3-4-5 տարին 2.5-2.7-2.5%-ից ավելի չի լինի, բայց մենք պետք է ձգտենք, առաջերթին Հայաստան բերելով խոշոր դրսի ներդրումներ, դրա համար առաջերթին որակապես բարելավելով ներդրումային դաշտը, դա վերաբերում նաև հարկային օրենսգրքի, նոր օրենսգրքի, արդեն ընդունված օրենսգրքի որոշ դրույթների փոփոխություններին։ Ներդրումային դաշտին զուգահեռ մենք խիստ կարիք ունենք հավասար մրցակցության աշճանը բարձրացնել, որը մեր տնտեսության Աքիլեսյան գարշապարն է։ Մենք տարիներ շարունակ այդ ուղղությամբ աշխատում ենք, որոշակի հաջողություններ ունենք, բայց դեռևս հավասար մրցակցային դաշտի թույլ լինելն է, որ միջին բիզնեսին, դրսի խոշոր ներդրողներին ակտիվ քայլերից կարող է զսպել։ Ես մեծ հույսեր եմ կապում թե ներդրողների ակումբի հետ, թե Հայաստանի նորաստեղծ ռազմավարական կենտրոնի հետ,
Մենք վերջերս արմատապես փոխեցինք նոր կառուցվածք, հաստատեցինք ու գաղափարախոսություն Հայաստանի զարգացման հիմնադրամում, որը պետք է հիմնականում դառնա ներդրումային ծրագրեր մշակող եւ արտաքին ներքին ներդրողների ներկայացնող կառույց։ Եվ պաստորեն 3 նախագահի խոսքով մենք կարող ենք ասել, ավարտվեց ընտրությունների քաղաքական սպասումների ստագնացիայի այն էտապը, երբ հանրությունը հիմնականում զբաղված է իշխանական համակարգի ձևավորմամբ եւ ներդրողներն էլ սպասում են ինչ կլինի, որպեսզի ակտիվանան։ Բայց առջևում 2018 թվականն է եւ հայտնի հարցը ով է լինելու վարչապետ եւ 2017 թվականի 6 ամիսներն են, որտեղ մենք պահանջում ենք որակապես աշնանը ցույց տալ արդեն տնտեսության զարգացման հիմքեր։ 18 թվականին ես չեմ կարծում, շատ ավելի շատ մենք հոգեբանական վիճակ ենք ստեղծել երկրում, որ 18 թվականի սահմանադրության սկզբունքների վերջնական կիրառումը նախագահական հանրական համակարգից պարլամենտական անցնելը կրկին բան է փոխելու։ Դա լարվածություն է, 3 նախագահ շատ հստակ եւս մեկ անգամ, եւ դա հիմնականում ինձ թվաց հանրության ներողված իր վստահության քվեն եւ քաղաքական թիմի տվեց վարչապետին եւ կաբինետին։ Այո, բայց մինչև 2018 թվականից հետո նախագահը ոչինչ չասաց։ Ես դա եմ ուզում հասկանալ, գործարար հանրության մեջ այս անորոշությունը ով է ի վերջո ղեկավարելու երկիրը 18 թվականից հետո, կառավարությունը 18 թվականից հետո, իշխող ուժի ներկայացուցիչները ասում են այդ հարցին մենք կանրադառնանք 18 թվականին։ Սա զերծ չի պահում տեղի միջազգային գործարարներին, որպեսզի իրենք երկարատև պլաններ կապեն Հայաստանի հետ եւ մինչեւ 2040 թվականը ապահովելու տարեկան 5%-ը։ Մենք ստում ենք կառուցել ժողովրդավարական երկիր, բայց մենք բոլորս ակամայից քաղաքական իշխող ուժ, ընդդիմություն, մամուլ գործարարներ անհատների մասին ենք ավելի շատ խոսում։ Ինձ ավելի կարևոր է, եթե մենք ունենք համակարգային ճիշտ լուծումներ, մենք ունենք օրենսդրություն, մենք ունենք խաղի կանոններ, մենք ունենք քաղաքականություն, որը շարունակում է անկախ անձից ով է լինելու կոնկրետ կառավարության գլուխ այս կամ այն էտապում։ Պրոցեսներն են կարևոր։ Այսօր մենք նկատում ենք, որ արմատական քայլեր արվում է իշխող քաղաքական ուժի կողմից բարեփոխելու բոլոր ինստիտուտները երկրի, այդ թվում կարճ գիտակցելով, որ 2-3% անոցանայով մենք չենք կարող առաջ գնալ, տնտեսական դաշտը բարեփոխելու, որպեսզի աշխատատեղեր, գործազերկության պակաս, արտահանումների աճ լինի։ Գործարարություն, այո, մենք էլ անհատներ ենք, մարդիկ ենք, մենք էլ ենք նայում սուբյեկտերին, բայց վերջերս մի քննարկման ժամանակ իմ ընկերներին հետ մենք ասացինք, քանի վարչապետ ենք ունեցել, քանի նախագահ։ Այն էտապում ենք զարգացել, երբ այդ տնտեսությունն աշխուժ է եղել, եւ մենք ներդրումներ են կարել։ Մենք պետք է անենք, որպեսզի դրսինն անի։ Ես էապես այդքան չեմ կապում այդ սահմանագիծը 18 թվից ասած չասած։ Կարծում եք դա էական ազդեցություն չի ունենա երկրի տնտեսական զարգացման վրա։ Ունենա որոշակի, տեմպերի առումով մենք որոշակի զսպանակի մեջ ենք միջև ապրիլի, եթե սա բնական է, որտեղ քաղաքական համակարգի արմատապես փոխվում, ավանդույթ է փոխվում։ Ժամանակին, երբ երկրորդ նախագահը փոխեց սահմանադրությունը եւ մենք դարձանք կիսանախագահական երկիր, մենք դա չզգացինք, որտեղ ըստեյության լինելով կիսանախագահական, ելի նախագահական ինստիտուտը բավական լուրջ կարողանում էր կարգավորել, կառավարել։ Այսօր լրիվ ուրիշ բան ենք կառուցում։ Ավելի քան վստահ եմ, որ սերունդը իմ գործարար ընկերները կամ քաղաքական գործիչները հմտոր են կանցնեն այս վիճակը, մենք կորուստներ քիչ կունենանք, բայց չպետք է բևեռվել դրա վրա։ Դուք ասացիք զսպանակի, այսպես զսպման, հա, զսպված վիճակում է կարծես թե գործարար հանրությունը մինչև ապրիլ։ Եթե վերադառնանք այդ ռազմավարական նպատակներին, 2040 թվականը 60 միլիարդ դոլարանոց տնտեսություն, աղքատության գրեթե 4 անգամ կրճատում, այն հասցնելով 7%-ի, հա, ընդհանուր բնակչության 7%-ի, 4 միլիոն բնակչություն, այս մեսիջները իշխանությունների, գործարար հանրությունը ինչպես է ընկալում։ Սա ընկալում է որպես քաղաքական հայտարարություն, ինչպես 13 թվականին հնչած առնվազն 7%-ի, հիշում եք, տնտեսական աճի մասին նախագահի հայտարարություններ, թե սա ընկալում է որպես, գիտեք, սա մեսիջը, որ մենք ուզում ենք երկրում ինչ-որ բան փոխել, հատկապես ապրիլյան պատերազմից հետո, եւ տնտեսությունում խաղի կանոններն են փոխվելու, դուք խոսեցիք հավասար մրցակցության անհրաժեշտությունից, գործարար հանրությունը այս հայտարարությունները ինչպես են ընկալում։ Ու սկսեմ, որ 7%-ը
որոշ հետապահովեց միջև արտաքին անվերնպաստ պայմանների սրում, որը միջև հիմա կա։ Միջև հիմա, եթե մեր անդամակցությունը Եվրասիական տեսական միությանը մեր ցանկացած արդյունքները չի տալի, պատճառը արևմուտքի սանկցիաներն են ռուսական շուկայի, ռուսական տնտեսության նկատմամբ, որը մենք փոխկապակցված ենք։ Եթե այս սանկցիաները տուլանում են, մենք այս 5% և 7%-ը նորից կկրկնենք։ Ինչպես ենք մենք դիտարկում դա, ես որպես գործարար մարդ, իրոք ուրախ եմ, որ մենք շատ բարձր ենք դնում այդ նշաձող։ Սա գուցե 40-ին չէ, 45 թվին, հա, 2040, բայց մենք պետք է դնենք, մենք պետք է հասկանանք, որ այս փոքր շուկան, եթե չենք մեծացնում ազգաբնակության քանակը, եթե մենք չենք վերում նման պայմաններ դնում, ներդրողները մոտակա 10-15-20 տարին այդպիսի ծրագրեր չեն մշակի, այս մեկ, երկրորդը, մենք շատ հպարտանալով մեր սփյուռքով վերջը հասկացել ենք, որ Հայաստանը պետք է ուժեղ լինի առաջերտին, որ սփյուռքը պահի և ազգը պահի ուծածումից իրոք բնակության քանակ։ Մենք ներգաղթ պետք է ունենանք, ներգաղթի համար մենք պետք է այս մեսիջները տնենք, ոչ թե որպես մեսիջ, այլ որպես հրանկարային լուրջ նպատակ, որին պետք է բոլորը ձգտեն ու հիմնականում պետությունը կառավարելով պրոցեսները և տալով հնարավորություն մենք դրան հասնենք։ Գործարար հանրությունը քայլեր է սպասում իշխանություններից, 3 կառավարության նիստին ներկա էր տեղյակ եք նաև նախագահ Սարգսյանը, իր խոսքում հատկապես կարևորեց կառավարության գործնեության թափանցիկությունը, նշեց հակակոռուպցիոն պայքարի մասին, բայց կոռուպցիայի դեմ պայքարի մասին, այսպես գիտեք, նոր չէ, որ իշխանությունները խոսում են, և տեղյակ եք նաև, որ իշխանական համակարգի թափանցիկությունը և կոռուպցիոն ռիսկերը տնտեսության զարգացման հիմնական, այսպես, խոչընդոտներն են։ Ես հիշեցնեմ, որ հենց ձեր գլխավորած միության համագումարում 2011 թվականի նոյեմբերին, շուտով կլրանա 6-րդ տարին, նախագահ Սարգսյանը խոսում էր, որ գործարարությունը պետք է հետևողականորեն տարանջատել իշխանությունից։ Լսենք այդ հատվածը։ Գործարարությունը պետք է հետևողականորեն տարանջատվի պետական համակարգից և 2011 թվականից հետո։ Այո, 6 տարի է անցել, Բաղազարյան, բայց թույլ տվեք ես հարցը ձևակերպեմ, հանրությունը կարծես ճիշտ հակառակ գործընթացի ականատես եղավ, ի վերջո Կարեն Կարապետյանի կառավարությունը մի զգալի մասով կազմվեց հենց գործարարներից, ովքեր ճիշտ է ասում են, որ իրենք այլևս բիզնես չունեն, այդ բիզնեսը իրենց ընտանիքի անդամներինն է, մի գուսե հանձնված է հավատարմային կառավարման։ Այնուամենայնիվ, չեք կարծում, որ հավասար մրցակցությունը, թափանցիկությունը իշխանությունների շարունակում են խնդիր լինել և խոչընդոտում է այս ամենը տնտեսության զարգացմանը։ Դրանք շարունակում են խնդիր լինել, երկար ժամանակ շարունակ են խնդիր լինել։ 11 թվականից հետո այ հավատարմագրված կառավարում իրավաբանորեն բիզնեսից հեռանալ, այս դրույթները ավելի խիստ երկրում կիրառվեցին։ Հիմա Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը, խոշոր գործարար, հա, իր վապենական եկած, դարավ Միացյալ Նահանգների նախագահ, դրականը թե բացական, դրականը։ Կառավարության կազմում մենք ունենք 6 արդյունաբերողների գործարարների միության խորհրդի նախագահության անդամ, այսօր նախարարներ։ Ներկայիս կառավարության կազմում։ Այո, դա ողջունելի է, այո, եթե նրանք իրոք առաջին հերթին չեն զբաղվում բիզնեսով, իրավաբանորեն առանձնացրել են, և երկրորդը, իրենց պաշտոնական դիրքը չեն չարաշահում սեփական բիզնեսը մրցակցության դաշտում հովանավորելու համար։ Դրա համար մենք ունենք ֆորմալ ստրուկտուրաներ, էթիկայի հանձնաժողով, ունենք դատական համակարգ, ունենք ազատ մամուլ, որը քարը քարի վրա չի թողում, 24 ժամ հետևում է գործողություններին։ Շատ լավ է, որ գործարարությունից կարծես եմ, բայց շատ վատ կլինի, եթե նրանք այնտեղ լինելով չարաշահեն։ Այսօրվա գործող նախարարներից ոչ ոքին, որոնք նաև մեր աջակցությունն են ստացել գալով, դեռ այսօր ես չեմ կասկածում, որ իրենց բիզնեսի կամ իրենց նախկինում աշխատած համակարգի շահերը կպաշտպանեն։ Դա գյուղնախարարը կլինի, տրանսպորտի կապի, առողջապահության նախարարը։ Դեռ ավելին ես սպասում եմ, որ այդ մարդիկ գալով տնտեսության այդ ճյուղերից, տիրապետելով պրոբլեմներին, գուցե կարողանան ավելի լավ լուծումներ տալ։ Դուք խոսեցիք էթիկայի հանձնաժողովից, խոսեցիք հա վերահսկողության պետական մեխանիզմներից, բայց անցած տարիների ընթացքում էթիկայի հանձնաժողովը ես չեմ հիշում որևէ դեպք
որ ասի գիտեք, կա ես Բարձրաստիճան Պաշտոնյան խախտել է կամ մենք հիշում ենք նախորդ կառավարության նիստում կառավարությունը հսկայական հողատարածք նվիրեց սպայկա ընկերությանը, որը հայտնի է, հա, այսպես ասենք, բարձրագույն իշխանության շրջանում իր կապերով կարողանում է այնուամենայնիվ Հայաստանում կարողանում են կապահովել այդ հավասար։ Սպայկանի մրցակիցն է, իմ ղեկավարած, իմ ընկերության մրցակիցն է, ես նախանձով չեմ նայում նվիրեց, եթե սպայկան իրոք այդ հողատարածքում կազմակերպելու է այն տնտեսության զարգացումը, որ նախատեսում է, ես ողջունում եմ, թող բոլորին նվիրեն, մենակ մեր 48-ից 68% անմշակ հողերը Արարատյան դաշտավայրի մշակվեն և մենք կարողանանք արտահանման ծավալները տասնապատկել։ Մեկ տարու ցավել ռուսական շուկան թուրքական շուկայի հետ պատերազմի մեջ էր, մի քանի անգամ ավել էին հնարավորությունները պտուղ բանջարեղեն վերամշակված գյուղմթերք արտահանելու, մենք չկարողացանք, որտեղ քանակներ չունենք։ Եթե լավ գործի անում, ես նույնիսկ 2 տարի առաջ քննարկումներից մեկի ժամանակ Հանրապետության նախագահին ասեցի 5-6 պայկա լինի, էլի քիչ է մեր տնտեսությանը, եթե մեզ մոտ պարբերաբար մթերքի բերքի մի մասը մնում է դաշտերում, իսկ հողերի հսկայական հատված անմշակի։ Պարոն Ղազարյան, եթե փորձենք իմի բերել և փորձենք հասկանալ գործարար հանրությունում ինչպես են ընկալում իշխանությունների այս նոր մեսիջները 2040 թվականի հետ կապված, կառավարության հնգամյա ծրագրի հետ կապված, ինչ կարող եք ասել, որոնք են այն հիմնական շեշտադրումները, որոնք գործարարները կարևորում են և սպասում են, որ իրավիճակ կփոխվի երկրում։ Այս մեսիջների մեջ մի հետաքրքիր բան կա, դա չի վերաբերվում իմ սերին, 2040 թվականին մեզանից շատեր այլևս ակտիվ չեն լինի իրենց բիզնեսում, գործնեության մեջ, կամ կենդանի չեն լինի, ռեալն այն։ Այս 2040 թվականի մեսիջները նոր սերին դուն են, որոնց ուսերին ենք մենք դնում, մեր գործի շարունակելը, շատ կարևոր ասա։ Գործարանները շատ զգայուն են, եթե այսօր հարկային մաքսային վարճարարության ոլորդում մենք փոփոխություններ տեսնում ենք, կորուպցիոն երևույթները կչացել են, ազատականացման տենդենց կա ներկրումների ոլորդից սկսած, մենք մայիսի վերջին խոշոր բիզնեսի զգալի մասը դիմում ներկայացրեց և թույլ տվեց, որպեսի ՊԵԿ-ի համակարգը միանա իր համակարգչին հաշվապահությանը, և սեպտեմբերից պետք է կիրառեն, արդյունքում տարեկան և օպերատիվ ստուգումները ուղղակի դառնան կամերալ ստուգումներ։ Մենք պրոցես ենք տեսնում, մենք ուզում ենք այս պրոցեսը արագ լինի, ես իրոք սպասում եմ, որպեսի 17-6 ամիսները մենք չկործնենք, 18-ը պետք իրական ներդրումների և զարգացման տարի լինի, անկախ քիչ առաջ ներկողմի նշված ապրիլյան սահմանադրական վերջնական ձևավորումների։ Այլապես մենք այն, ինչ որ ուզում ենք անել, շատ հետ կմնանք։ Պարոն Ղազարյան, շնորհակալություն, որ ժամանակ գտաք և պատասխանեցիք մեր հարցերին։ Ես հիշեցնեմ, որ հյուրընկալել էինք Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանին։ Ըստ ամենայնի, Միացյալ Նահանգները ևս մտադիր է իր արտաքին քաղաքական նախաձեռնություններում կիրառել էներգակիրների լծակը, ժամեր առաջ այդ մասին անթաքույց խոսեց նախագահ Թրամփը։ Thank you.
Դրամը շարունակում է պահել կայունությունը, շաբաթվա ընթացքում տատանումները աննշան էին։ 4 շաբաթ տևած անկումից հետո նավթի միջազգային գինը սկսել է բարձրանալ, հատելով $47 շեմը, պղինձը նույնպես թանկանում է։ Դուք դիտում եք տնտեսական ազատությունը, կհանդիպենք մեկ շաբաթից, հաղորդումը վարեց Սարգիս Հարությունյանը, ցտեսություն։